Բոլորին մեղադրում ես, քեզ այդ պահին աստված ես զգում, բայց չէ որ բայցը միշտ էլ կա, ու ուրիշների համար էլ մենք ենք մեղավոր։ Եթե ես այսօր մեղադրում եմ իմ աղբորն ու նրա ձագին, ինչի չեմ տեսնում նրանց մեղքերի մեջ իմ մեղավորությունը, այդ ես եմ նրանց այդքան թևեր տվել։ Ես ալիկի հետ վարվել եմ այնպես, ինչպես ինքնա իր տղու հետ վարվել։ Ժանան, որ կյանքի կռիվը տալիս, էլի ես իմ մեղքն ունեմ։ Ես նրան բերեցի այն աշխարհ, ուր ես էի, իսկ որտեղ ես կամ, մաքուր լինել չի կարող այդ աշխարհը։ Հա, ամենքս մեր մեջ պիտի տեսնենք դիմացինի մեղքը, հետո նոր դիմացինին մեղադրենք։ Չէ, դեր։